Ինձ չամուսնացած աղջիկներս մեղադրում են։ Մենակ ամուսնացածների մասին եք խոսում, բա մենք։ Ուրեմն հրաշքներս, ընկերուհիներ եւ սիրուհիներ, ուշադիր լսեք։ Տղամարդը, եթե քո հետ է հաճույքի համար, հաճույք ստանալուց հետո կպտտվի եւ կքնի կամ կգնա։ Եթե մնաց, սիրեց, գուրգուրեց, համբուրեց, ուրեմն սիրում է։ Տղամարդը սիրում է, գուրգուրում է նրան, ում իրոք սիրում է, եւ վերջ։ Շատ հեշտ ու հանգիստ։ Եթե դու իր կյանքում հաճույքի համար ես, իր կողքն ես, երբ որ իրան հաճույք ես պատճառում։ Իսկ եթե ոչ, կվերկանա, կգնա։ Նորից կգա քեզ մոտ իր հաճույքի պահին։ Դե հիմա մտածեք։ Ինչի գնաց, ինչի չզանգեց, ինչի չգուրգուրեց, սիրուց հետո ինչի չփաթաթվեց։ Որովհետև դու իր կյանքում ուղղակի հաճույքի համար ես։ Կգրկի եւ կսիրի մենակ նրան, ում իրոք սիրում է։ Ծանոթ է, չէ՞, տղամարդիկ։